Բան Վարդևանյան, շարժման աջակիցները ասում են, որ լիդերներից եւ շարժումը համակարգողներից գործողություններ են ակնկալում։ Միայն հանրահավաքների եւ երթերի մասնակցելը բավարար չէ եւ դրանով են պայմանավորում հաճախ, որ չեն իջնում ազատության հրապարակ։ Ինչու է հապաղում անդիմությունը գործողություն անել։ Իդեպ, որ ազատության հրապարակ չեն իջնում, ճիշտ են անում, Ֆրանսիայի հրապարակ պետք է իջնեն, իսկ գործողությունների մասով, տեսեք, երեք, երբ քայլ երթը մեկնարկեց, Բաղրամյան պողոտան փակ էր, ամբողջությամբ, մոտ 10-15 ոստիկանական ուժեր, ավտոբուսներ կենտրոնացած, բարև ձեզ, բայց մենք անցանք այնտեղով, հիմա դա գործողություն է, թե չէ, բնական է, որ Պրոշյան փողոցը երեք շերտ ոստիկաններով փակված էր, չէին ուզում այդտեղով քայլ երթ լիներ, մենք ինչ արեցինք, անցանք։ Այսինքն ոստիկաններին հաղթահարելը համարում եք գործողություն անել։ Այո, ես հիմա դա հարցնում եմ, դա գործողություն է թե ոչ, այսինքն երբ ժողովուրդը իր կամքը, կարելի ասել, թելադրում է իրավիճակում, ես կարծում եմ դա գործողություն։ Համարում եք, որ ժողովուրդը թելադրում է իրավիճակ։ Իհարկե, որտեվ եթե ժողովուրդը իր կամքը չարտա այդեր, Բաղրամյան պողոտան փակ էր լինելու։ Հիմա ենթադրենք, եթե փակ լինի, ես եւ դուք որոշենք անցնել, կբացեն, չեմ կարծում։ Վարդևանյան, մարդիկ ավելի շատ կոնկրետ, հստակ գործողությունների են սպասում, ինչ որ ակցիաներ կամ չգիտեմ, ինչ որ շենքեր գնալ իրազեկման ակցիաներ իրականացնել, այլապես ստացվում է ամեն անգամ, ամեն օր նույն բաները, նույն քայլերթը, նույն երկերը, նույն հայտարությունները, որոնք իդեպ հոգնեցնում են։ Ես ձեզ ասեմ, ամեն անգամ նոր բան լինում է, օրինակ երեք Իշխան Սաղաթելյանը ծրագրային մի քանի կարևոր շեշտադրում ներկայացրեց, որը նախկինում ոչ մեկ չէր լսել, սա շատ կարևոր էր, նաև ես հենց հանրային արձագանքից կարող եմ ասել, շատ դրական էլ ընդունվել է։ Մյուսը, մենք այսօր 4 ուղղությունով քաղաքը պարալիզացրել ենք։ Ամենօրե փանում եք նման բաներ, պան Վարդևանյան, լավորու մեջ թողնի։ Ու այդ ծավալով, ու այսօր իսկապես հաջողել ենք, չնայած դիկելի շարունակում են աշխատանքի գնալ, քաղաքի բնականոն կյանքը շարունակվում է, դուք ոչ մի բան չեք պարալիզացնում։ Կներեք, եթե քաղաքում եղել է մոտ 8-ից 9 բալի խցանում, ժամը 4-ի 5-ի սահմաններում, եթե դա չի պարալիզացումը, ես չգիտեմ դա որն է։ Այսպես ասեմ, մեր այրենակիցները, եթե մի բան ավել են ուզում, ուրեմն ճիշտ են, բայց եկեք համբերատար մոտենանք դրան և որևէ կերպ կասկածի տակ չդնենք, որ ամեն անգամ ստեղ գալով, ֆիզիկապես ներկա գտնվելով, նույն քայլ երթին, որ իրականում միշտ մարդ ավելացնում է, իրազեկում է, փոխանցում է մեր էներգիան, դա որևէ կերպ թող չնսեմացնեն, չստորադասեն, դա շատ կարևոր է։